ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարեկամություն։ Մերսի։ Ինչպե՞ս եք։ Եկիր դե ողջույն։ Բայց եք։ Ես իմ շատ լավ ընկերոջ, շատ լավ նկարիչ, Մուշեղ Մխիթարյանը ես։ Ոնց արա, որ Մուշեղ նրա ընկերը, իմ ընկերոջը Բանգլադեշ։ Էնե, լենե, լենե, վերջինն է։ Մոտավորապես, հա։ Հա, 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 հա։ Լավ։ Հա, հա, շատ ուրախ եմ։ Ես մի հատ Զանգեզուրը, իրա նկարը նկարում եմ, մտածում էի ոնց բնութագրել ինչին, էն էլ ինչ լավ է, որ պետք չի բնութագրել, որովհետև իրան մասին համ հեշտ է խոսալ, համ դժվար է։ Դիմիջարից պապայի բազություն լավ գիտի, մոտ 20 տարի կերել է, էլի, հա։ Տասնյակներով ստապ եւ ամեն եւ այլն։ Այդպես, Զանգեզուր։ Սոնական։ Շնորհակալ եմ։ Տեսեք, Որտեղ որ գտնես, պետք է, շատ շնորհակալ։ Ուրեմն մի քանի օր առաջ Գլենդելի մեր մասնաճյուղում պապայի բարբեքյուն նստած էի, շատ հետաքրքիր զրուցակից ունեի, զրուցում էի։ Մեկ էլ զգացի ինչ-որ սենց էս աջ կողմիցս ինչ-որ սենց հետաքրքիր էներգիա անցավ, ավտոմատ մտածվեց, ասի, հոպ, շուռ եկավ, շուռ եկավ, նայեցի, աչքերս ուրախացավ։ Ինչ տեսնեմ, իմ շատ վաղեմի ընկերոջը, բարեկամին, իմ դակտերին, բարև դակտեր։ Բարև։ Ես ուրախ եմ, որ այսօր դու ինձ ուրախացրել ես, մենք արժանինք ենք։ Ես էլ եմ շատ, ես էլ եմ շատ ուրախ, որովհետև իմ պատմությունը այնտեղ այցելելու ես քեզ ասել եմ։ Չէ։ Ուրեմն ես տնկել եմ Լուիզի վրա մի հատ ծառ։ Բանը, Black Tulip Magnolia, շատ սիրուն ծառ է, մի մարդու բույն։ Ու ես այդ ծառը ասացի, «Էլի տեսնեմ ոնց է, տերևները ոնց է»։ Այդտեղով որ սենց գնացի, հետո այդ Լուիզից անցանք այնտեղ, գնում էինք եկեղեցի։ Ու ոնց որ ես էլ անկախ ինձանից այսենց շուռ եկա, տեսա, վայ, Սամվելը նստած է։ Հենց որ շատ զուգադիպություն չկա, Սամվել Ուրախ ջան, եմ, որ եթե ես համաձայնվեցի, դու այդ շատ գրաֆիկից ժամանակ գտնել մեզ հյուր գալ, դա Այդ խոսքերը, գրաֆիկ չկա։ Ամբողջ թիմը, ստաֆը սպասում է քեզ, բոլորը քեզ ուրախ են շատ, ու հուսով եմ այսօր շատ հաճելի օր կանցկացնենք, զրույց կունենանք իրար հետ։ Կասկած չունեմ, կասկած չունեմ, անվերջ ուրախ եմ, Սամվել ջան։ Ոտս խերով էստեղ։ Մենք հիմա գտնվում ենք մեր պապայի վիլլայում, մեր հյուրն է այսօր իմ սիրելի դակտերը։ Բարև իրար տեսանք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սամվել ջան, Լիլի ջան, բարև ձեզ։ Շատ սիրուն է այստեղ։ 15 րոպե երևի փորձում ենք բացում անենք, մեր բացումը սենց ստացվեց, բայց ոչինչ, մենք հեսա կտեղավորենք սա։ Այո, բարև իրար տեսանք։ Ուրախ եմ ձեր հյուրերին։ Cheers։ Շնորհակալություն, որ ժամանակ ենք գտել, եկել ենք։ Շատ շատ ուրախ ենք ու շատ լավ ենք զգում մեզ։ Լավ, արեք անկեղծ եմ։ Այո, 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 դրանից լավը չկա։ Ես քեզ միշտ չէ, որ հեշտ մարդու հետ պիտի ծանոթացնեի։ Հեշտ գործի։ Ինքը դրա համար, ասենք, ամենաբարդ օպերացիաներն արել իր կյանքում, չէ՞, դա կոչվում։ Հիմա դրա համար, ասենք, այս, մենք այս պրոբլեմը մեր վրայից հանենք, որտեղ էս եթերը մեր անծայրածիր չի, դա քեզ ենք վստահ։ Ես ասեմ, ես նախ մի բան ասեմ, հեշտ չի, ես ինձ չի թվում, որ ես դու որ ասեցիր, այդքան մի հեշտ մարդ չի, ես հույս ունեմ, ես դժվար մարդ չեմ, Սամվել ջան։ Հեշտ մարդ ես, բայց Հանա քարին կարող առաջ։ Կենտրոնը կոչվում է վերջույթների վերակառուցման եւ երկարացման կենտրոն։ Անգլերեն Yerevan Center of Limb Lengthening and Reconstruction։ Հիմա անունը արդեն բովանդակում է, թե մենք ինչով ենք զբաղվում, բայց եկեք մի քիչ ավելի հասկանանք, թե այստեղ ինչով ենք զբաղվում, հետո։ Տենց հա, թե չէ։ Հա։ Այստեղ մենք վերականգնում ենք մեր հոգին։ Այո, այո, որը Ես բարով եք եկել։ Ռեժկությունից կարևոր է։ Լիլի Բարով ջան, եք եկել։ Բարով։ Այսօր դոկտոր ջան, փորձենք հիշենք մի քիչ հնից, բան, ինչ որ Երևանից։ Այսօր շատ պարունակ օր ստացվեց։ Այո, մի քիչ դժվարությամբ հա։ Անկեղծ դոկտորը չգիտեր, որ Մոշի ընկերն է, ու շատ չհեված է Մխիթարյանը, լուրջ եմ ասում, զարմացած եմ։ Վերջի պահին հիշեցինք, որ Մուշի նկարը մենք ուղղակի մեր հետ բերել ենք։ Առանց որևիցե մի բան, ինձ զանգեց, ասաց, «Լսի, ես ուշ էր գալ»։ Ասաց, «Այդ Մուշի նկարն էլ հետդ բեր»։ Ես հանեցի ռամկայի, իրան բերեցի։ Ես բռնել եմ, բռնել եմ, վերջ Էս քաշի։ ի՞նչ ա։ Ձուկը։ Ա, ես չգիտեի։ Ես գիտեի, էս միսը ու սենց Միսը, չէ, չէ, չէ։ տխրել էի։ Ասեցին։ Դնեմ, Հա, օքեյ։ ասա, դե ձուկը։ Մենք այն օրը, որ քայլում էինք Բրանդով, դե անկյունային մի պահ մտանք լանչի ու սպասք էրանք։ Այսքան համով էր։ Հա, Շատ։ շատ համով էր։ Շատ համով։ Այո, այո։ Համ, սենց մի տեսակ ոնց որ դոկտորն ա սիրում ասել, բովանդակալից։ Ահա։ Բովանդակությունով սպասել։ Ու հետո այդ Մուշի նկարը մեկ էլ երեք սենց արեց։ Իրար հետ ասեցինք, թե ինքը ասեց, գլխից ասեց, ասեցի, Մուշի նկարն ենք տանելու նվեր։ Բայց որ լինելու է այսպես Զուգադիպություն։ Հենց ամենասկզբի վայրկյանից շնորհակալություն։ Շնորհակալ։ Այս պահերին հասկանում ես, որ իրականում Կառավարիչը։ Ինքը ամեն ինչ կազմակերպում է, մնում է ուղղակի սենց Հանձնվել։ Արդար սրտով, գիտես, մաքուր եւ առանց որևիցե մի բան սարքելու, պարզապես բնական ճանապարհով։ Ոնց դոկտոր ասաց, հանձնվել։ Հանձնվել, այո, հանձնվելը կարևոր է։ Բարի ախ։ Ոչինչ չեմ տեսել 7 տարի։ Վայ, ինչքան ուրախանամ։ Եվ մնացած իմ ընկերների, Սևակ Օբանյանը չեմ տեսել է, ստեղ Հեզա։ հանդիպել, արի խմենք մեր ընկերների համար։ Հեսա մի քիչ շնորհքով ժամ լինի, զարթնացնենք իրան։ Մենք այդ իրավունքը ունենք։ Լիլիթ, պատկերացնում ես, 18-20 տարի մարդիկ իրար չեն տեսնում, լրիվ պատահական, որ չի լինում ոչ մի պատահական, ուղղակի այսպես փողոց Ճիշտ ժամանակին։ Իսկապես։ Կինոյի տան Ճիշտ է։ Կինոյի տան մոտ, իսկ մինչև այդ էլի մի 5-6 տարի չենք Այսինքն Խանջյանի վրա։ Կինոյի տան մոտ։ Ես ասեմ բարև եք նշել։ 20 տարի։ Եթե հաշվենք 2004, 2009, 2000 Բայց անկեղծ եմ ասում, դու չես պատկերացնում ինչ է լինում։ Ես իմ հավեսով ձևեր էի դնել, անում տեսան, ղեկավար եմ, բան, տեքստեր էի ասում, բան էի ասում, ինչպես զգացի, ինչ որ տենց համեքս, ինչ որ մի հատ ինձ գրկած, ինչ որ տենց էներգիա, տենց գրկած։ Անկեղծ եմ ասում։ Բառով ասում, ճիշտ եմ ասում, հոփլը։ Իմ վերջաներեն էր, որ ես տնկեցի այդ ծառը։ Լե նայեք, լավ։ Ուրեմն, Ինքը Ուրեմն այս կրակները որ եղավ, այս հրդեհները, ասի լավ, ես մի բան մինչև պատասխանեմ, այսքան հիմա մեկ մարդն չեմ կարող օգնել, բայց գոնե այսքան ծառ, այսքան բույս ա, որ ես մի հատ ծառ տնկեմ։ Զանգ տվեցի Գլենդեյլի քաղաքապետարան, ասեցին, ոնց ուզում եմ մի հատ, ուզում եմ, հա, ասում եմ, ուզում եմ ծառ տնկեմ, ասում են, դուք մենք ձեզ հաշիվ կտանք, մենք դուք այդ հողը փոխանցեք, մենք ձեր անունով, ասում եմ, լսի, ոչ իմ անունն ա պետք։ Ոչ էլ ես Գլենդելի համար եմ անում։ Ես մոլորակի համար եմ անում։ Մոլորակի հաշիվը կարաս ինձ ուղարկի։ Այդ շատ, այդ շատ ռոյանը։ Մի խոսքով, բերեցի, դրեցի, այդ ֆոտոները կարամ ցույց տամ, այսեն ծառը, ու տենց ոնց որ հարազատ ծառը։ Ասի Շաքին, ասի գնանք այդ ծառը։ Եթե միշտ հնարը ցույց տաս, ես մեկ-մեկ կջրեմ։ Այ, ունես, շնորհակալ կլինեմ։ Անես շնորհակալ կլինեմ։ Վերջը որ մենք հանդիպեցինք քո հետ, իր համար էներգիա եկավ, ասեց, «Էս ինչ լավ հանդիպում է, էս տղան ուրիշ տղա է, էս ուրիշ»։ Մեկ էլ անցնում է մի օր, ասում, տեսնում ես, ես էլ բան, շարունակում եմ այդ տղայնությունը, տեսնում ես ինչ լավ բաներ էլ ա լինում։ Ոչ մի բան չարեցիր, ուղղակի այդպես էլ կախարել։ Ուղղակի ծառ Մեկ տնկեցի։ էլ սենց ան, բայց դու գիտես մենք ոնց հանդիպեցինք, ասում եմ ոնց, մենք գնացել ենք ծառին տեսնելու։ Ու իսկապես ոտքով քիչ եմ քայլում իրար։ Մուշները։ Ոտքով եկանք Բրոդվեյից ծառը Լուիզի վրա տեսանք։ Հետո այդպես իջնում էինք։ Արի տես պատասխանը չսպասեց էլի։ Հատուցումը։ Հենց որ ոչ մի զուգադիպություն չկա։ Ես մի հատ բան էլ եմ ուզում ասեմ, մի բանի մասին եմ ուզում, կենա։ Օ, ինչ կոմով է, ես ուզում եմ ասեմ, Չէ։ Ուրեմն Չէ, տես չեն ասում, չեն ասում։ Շատ համով է։ Վայ, բայց ես Էդ իրա կարող, ինչ համով է։ Մի կարող մի խոսք, հա։ Ուրեմն ժողովուրդ ջան, ով է դոկտոր Մուզան։ Դոկտոր իմ մոտ այն մարդկային ա պատմում, որոնք տես անունը տալուց մի հատ սենց սառը բանում նստում մեջովս, ես զգուշանում եմ, հավաքում եմ ինձ և այլն, որտեղ դոկտորը այդքան ունի արած։ Ունի արած, որտեղ իմ կյանքի կարևոր երևույթներից մեկն է, այն ինչի մասին, որ ես գիտեմ, տեղյակ եմ, մենք փոխել ենք համապատասխան պրոյեկտներ, Ինձ շատ ես օգնել։ Իմ Դանիայից, Դենմարկից, Ամերիկայից վերադառնալու ժամանակ, երբ որ իմ բալանսը զրո էր, առաջին մարդկանցից մեկը, որը ձեռս բռնեց, դու էիր, Սամվել ջան։ Բայց դա արդեն դառնում է պատասխան կենաց։ Հիմա խառնենք կենացները իրար, խառնենք կենացները իրար կենաց խմենք, էլի, արի տենց անենք, էլի, որ, հա։ Ես էլ մի քիչ երևացի։ Ես մի հատ հարց ունեմ, որ սենց սպասում եմ այդ հարցին, էլի։ Սպասում եմ երբ ա գալու, սենց մասնագիտական հարցն ա։ Քանի որ տենց շատ չստացվեց ներկայացնել ձեզ, դուք ֆենոմենալ դոկտոր եք, դուք հրաշքներ եք գործում մարդկանց համար, այն որ հեքիաթներ եք իրականացնում։ Ուզում եմ մի քիչ պատմեք, դուք ինչ եք անում, ինչով եք զբաղվում ու ձեր կենտրոնը Հայաստանում ինչով է զբաղվում։ Ես գիտեմ, որ դուք նաև տարբեր երկրներում եք աշխատել, այստեղ Ամերիկայում էլ երկար ժամանակ աշխատել եք, ապրել եք, գործունեություն, բայց ի վերջո վերադարձել եք նորից Հայաստան, ու այնտեղ կենտրոնը զբաղվում է մի հատ հեքիաթով, որ շատ մարդիկ չեն պատկերացնում, որ նման բան հնարավոր է։ Ուզում եմ մի քիչ պատմեք ձեր կենտրոնը ինչով է զբաղվում, դուք ինչ եք անում։ Ես տեսել եմ այդ կենտրոնում հիվանդներ, որոնք ընդհանրապես գումար չեն ունեցել, ես տեսել եմ այդ կենտրոնում հիվանդներ, որոնք շատ գումար են ունեցել, ես այդ կենտրոնում տեսել եմ հոլիվուդյան աստղի, ես այդ կենտրոնում տեսել եմ ռուսական աստղի, այսօր էլ ինքը մեծ համբավությամբ ունի և այլն, և այլն։ Ու սենց ասեմ, էլի, շատ տարբեր մարդկանց եմ տեսել, ու շատ հրաշք կենտրոն ունի, որտեղ սենց ասեմ, մտնում ես այդ կենտրոնում, ու այդպես շրջանում տեսնում ես, ես տեսնում ես ոնց որ տանը։ Այդ վերաբերմունքը այդքան ջերմ։ Ես ուզում եմ, որ Փորձեմ, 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 փորձեմ։ Դուք ախր այնքան համեստ եք, Նախ էլի ասեմ, ոտս, 10% ոտքերս ընդամենը իմ ուշակի ոտքերը խերով Այո։ Էս հələ նայի, մի հատ, հələ մի հատ էս ծառը նայի, մի հատ տեսեք ինչ գեղեցկություն է։ Եվ գիտես ինչ, Շատ սիրում եմ։ գեղեցկությունն է շատ, Շատ սիրում եմ։ էներգիա։ Եվ հիմա ասեմ, կարճ փորձեմ ասեմ, իմ ոչ կարճ կյանքը, իրոք Լիլիթ, ոնց որ ասեցիր, բախտ եմ ունեցել սովորել առանց չափազանցության, ասեմ, հանճարեղ մարդու մոտ, Գավրիլ Իլիզարով, որը գտավ այն, որ մեխանիկական ազդեցության տակ հյուսվածքները կարող են աճել։ Իտալացիները, որոնք որ Իլիզարովին գտան Կարլո Մաուրիի եւ Յուրի Սինկևիչի միջոցով, երբ որ տեսան այդ մեթոդը, ասեցին Միքելանջելո օրթոպեդիկ, որտեվ երբ որ դու գիտես ոնց անես, դու կարաս քանդակես տարբեր տեսակի, այսինքն ոտքը կարաս ոչ թե երկարացնես, կպցնես, նույնիսկ սիրունացնես, եւ մենք դրանով ենք զբաղվում։ Վերջերս ավելի շատ խորացել ենք էսթետիկական վիրաբուժությունով։ Կենտրոնի անունը ինքն իր մասին խոսում է, վերակառուցում եւ երկարացում, reconstruction եւ lengthening, այսինքն մենք կարող ենք եւ վերականգնենք, եւ ոչ միայն վերականգնենք, մենք կարող ենք եւ ստեղծենք մեր ուզած ձևը։ Եւ դա բերեց վերջերս այն ուղղությունը, որի մեջ մենք խորացել ենք, դա էսթետիկական վիրաբուժությունն է, եւ որ ոտքերը ծուռ են, մենք դա ուղղում ենք, եւ երբ որ բոյը կարճ է, մենք դա հասցնում ենք համապատասխան համաչափությունների։ Այդ դրանով ենք զբաղվում, կարճ ասած, Լիլիթ ջան։ Երբ որ սարքում ենք իրա էլեկտրոնային տարբերակը, որ այդ նկարները, ասենք, անձամբ ես եմ, իմ համար ապշել չէր։ Անկեղծ էլի, ոնց որ ինձ ծանոթացրած լինեն կախարդի հետ։ Հոպ, երկարեց, հոպ, ավելի երկարեց, հոպ, պզվեց։ Իրականում, Սամվել ջան, դա հոպ չի, դա աշխատանք է։ Եվ դե մենք ցույց ենք տալի, ես կարամ այդ կադրերը ցույց տամ, բայց այդ հոպի մեջ աշխատանք կա, եւ աշխատանքը ոչ միայն մեր կողմից, այլ նաեւ այցելուի կողմից, պացիենտի կողմից, ինքն էլ պետք է աշխատի, ինքն էլ պետք է գալի, որը ես նույնիսկ չէի կարող պատկերացնել, թե դա ինչ լուրջ հոգեբանական բարդույթ է, որովհետև ոնց որ կներեք, կուշտը սովածին չի հասկանա, այդ տենց էլ հազար ներողություն։ Այդ անալոգիան, գուցե անալոգիան այդքան ճիշտ չի, այդ տենց էլ անհասկանալու բան կա, որովհետև մարդիկ, որ ասում են, որ ախր ես էսպես, երբ որ ինձ գալիս են մեր մոտ, մեր կենտրոնը աշխարհի հազվագյուտ կենտրոններից մեկն է, որ կոլոտ մարդը, destination-ից մեկը, դա Հայաստանն է։ Եվ այդ բնականաբար հարցնում եմ, ինչի եկար։ Ինչի եկար, ախր Պուշկինն էլ էր կոլոտ, չէ՞։ Ոչ, որևիցե պրոբլեմ չուներ, Նապոլեոնն էր կոլոտ, հա, եւ այնպես բաներ են պատմում, որ Այ ես էլ էի ուզում ասել, ձեր ամենաանհավանական պատճառները, որ մարդիկ գալիս են, ասում են, այս պատճառով ուզում եմ, չգիտեմ, ավելի հասակս ավելացնեմ կամ ուղղեմ կամ ոչ թե որ խնդիր ունեն, այլ այն հոգեբանական պատճառները անհավանական, որ Բայց ես որ ես էլի, ես քանի որ ես ուտելու կողմնակից եմ, ես էլ գծով եմ, էլի։ Էս քանի որ տակ եկել է։ Առաջ մտնում էի Լիլիթի հաղորդման շրջանակը, բայց մի երկու րոպե համ անում, հեչում է։ Այսօր էլ լռվել է, սենց փոքր, բայց այս signature ֆիլմերին էսի պետք է ուզի դա, որտեղ էսի մեր Ուրեմն գոհարարների գլուխգործոցներից մեկն է։ Օհ, օհ։ Այս համեմված է շատ։ Ասինչն է, այսինչը։ Էս գաղտնիքներից է, էլի։ Շնորհակալություն։ Չէ, սա բանն է, որի համար հիմա դատը պատկերացրա, որ Համով ուտելիքը արվեստ։ Մեկում ես, Դա այդպես։ Հիմա էտիկետին Պետք է գնահատել, այո։ Ես Հաստատ շատ կարևոր է կյանքում։ չէ։ Բա ես ուր էտիկետն ունեմ։ Հիմա ինչ ենք անում։ Հələ բեր, բեր, մի կտոր էլ ինձ բեր։ Ես փող եմ բերում։ Ձևերով։ Նայ։ Ոյ, այո, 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 այո։ Այս ներողություն եմ Այ տենց խնդրում, բան չկա։ դոցը, Այո։ էս, էն, Այո։ Գնացում Շատ։ լի կարող Գիտես, Շատ համով է։ Ընդհանրապես ես հիմա Շատ ձուկ եմ համով։ ուտում, որը ես կարծում եմ չի զիջում ձեր ֆիլմերին։ Իմիջիալուց ասեմ, ով որ էս պելմենին չի կերե, ինքը իրան չի սիրում։ Էլիզարովն է։ Էլիզարովը։ Ինքը իրան պրոստը չի սիրում, էլի։ Դե ուզում ես քեզ սիրես։ Այդ է։ Ֆիլմերի կեր, signature ֆիլմերի։ Մեր թիմը շատ լավն է, ես իրանում համետություն չէի ուզում դրա մասին խոսել, ոչ թե ամեն ինչը իրոք լավ։ Բայց ոնց կարելի է չասել այդ։ Հա, բայց իսկականից կուլտուրի համար չեմ ասում, էլի։ Ուրեմն խոսեցինք թիմից, ես էլ եմ ուզում խոսեմ թիմից, ես երևի թե ոչ մի անգամ չէի հավաքվել, հա, ոնց որ հավալի։ Բայց քանի որ ասվեց, ասել, Շաքե ջան, շատ ուրախ եմ, մեր թիմը շատ լավն է։ Այո։ Սրանից է փորձել։ Այո։ Իրականում լավագույն արտագործություններից մեկն է, Հաստատ։ կադրի հետևում մեր Գևորն է, որը Գևոր Եվս հայտնագործ։ հայտնագործություն։ Ողջույն, Գևոր։ Շատ լիքը երեխեք, լիքը, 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 լիքը երեխեք։ Այո։ Ես իմ երեխեքին շատ-շատ եմ սիրում, ու որ ասեմ իմ ընտանիքն է, մի քիչ երևի ճիշտ չի լինի, բայց որ անկեղծ ասեմ, իմ ընտանիքն է։ Այո։ Երեխեք իրոք շատ լավն են, դարդեր ջան, Պարզ, հավես, ահագին փոխվում է թիմը, ձևավորվում է, սենց ասեմ, փորձում ենք հասկանալ, փորձում ենք, ես դժգոհ չեմ, բոլորից շնորհակալ եմ, որտեղ ամեն մարդ իր հետ իր կուլտուրան, իր միջավայրն է բերել ու թողնում է, հիմա ձևավորում ենք, մեծանում ենք, քչանում ենք, փորձում ենք անել, բայց սենց ասեմ, ինչ իրենքով ուզում եմ մեր երեխեքի կենացը, բոլոր երեխեքի կենացը, որովհետև ես որ գոնե համոզված եմ, կարող է մի մոտ լավ չի ստացվում, կամ խնդիրներ ունենք, բայց ես գոնե համոզված եմ, որ իրանք բոլորը ամեն ինչ անում են, որ մեր Կալիֆոռնիայի մեր հայրենակիցները կամ մեզ եկած, իրենց եկած հյուրերը մեր մոտ լավ զգան։ Ժողովուրդ, մենք այդ ամեն ինչ փորձում ենք։ Ջան ղեկավարության Մեր թիմի կենացը։ Լիլիթ ջան։ Լավ, լավ բան ես անում։ Աղբորս եմ շնորհակալ, որ Ձեր կենացը տվեք։ Թիմի անդամներ։ Ձեզ նույնպես շատ շնորհակալություն, որտեղ ես երբ որ ես նվագում էի ու դուք նկարում եք, ես հասկացա, որ Եթե դուք շատ խմողը- լավ եք նկարում։ Չէ, գիտես, չէ, ասում է, Հա բա, ես իսկապես մեծ փորձում եմ այդ Մի կամերաները, երբ որ не подумаешь, они сволочи. Չեխովը չես կարդացել։ Հետաքրքիր բան է, դրա ինչ որ չգիտեմ, Ժողովուրդ, որ մենք այսօր կամաց կամաց տեսնենք հարբում ենք։ մենք մեղավոր չենք։ Հա, հա, տենց է ստացվել, հիմա ինչ անենք, ինչ կանանք անենք, հա, տենց է, տենց է, հիմա այսօր տենց է։ Մենք տենց չէինք ուզում, բայց է տենց է։ Անունը շատերին գուցե եւ ոչինչ չասի։ Դրա համար կխնդրեմ, որ մի քիչ ասեք ինչով եք զբաղվում, ինչով եք կենտրոնում զբաղվում, ինչ հրաշքներ ա գործում, ինչ երազանքներ ա իրականացնում։ որ մարդիկ հասկանան, որ իրենք ինչ հնարավորություններ նաև ունեն, որտեղ ըստ ինձ շատ մարդիկ չգիտեն, որ իրենք կարան իրենց կյանքը որակը ավելի բարելավել։ Այո։ Մի քիչ հասանելի բացատրեք, թող բոլորն էլ իմանան, բոլորին հասանելի լինի։ Տեսեք, ժամանակներ կար, երբ որ այն ինչ որ մենք անում էինք, Միացյալ Նահանգներում էլ չէին անում։ Հիմա այստեղ անում են, եւ reconstruction-ը, այն որ բանի ապահովագրությունները, ինչ որ այստեղ ծախսում, այստեղ անում են եւ շատ լավ են։ Ինչ վերաբերվում է էսթետիկական, այստեղ չեն դա այսպես ասած cover չի ծախսում։ Հա, եւ մենք անում ենք այն, որ էսթետիկական ծուռ ոտքերը ուղղում ենք, բոյը ավելացնում ենք, համաչափությունները thigh, այսինքն ազդրը, tibia, սրունքը վերականգնում ենք մարմնի ձեռքի հետ, այդ դրանով անում ենք։ Դա է հիմնական մեր, ոչ թե հիմնական, այլ ուղղություններից մեկը, այսպես ասեմ։ Մենք ձեր վեբսայթն էլ ցանք իմանալ, տեսնեք վեբսայթը, ամեն ինչը, որպեսզի մարդիկ կարողանան ձեզ հետ կապվել, ձեր, որովհետև կարծում եմ շատ շատ հետաքրքիր։ Գիտեք ինչ է, մենք վերջերս սարքեցինք մի հատ շատ կարճ, այդպես տեսահոլովակ, որը մենք կարանք, ես ձեզ կտամ, նայեք, եւ եթե կարգ համարեք, ուղարկեք, դա 3 րոպե, ես իմ քանի վայրկյան անգլերենով, հա, այսինքն անգլերենով էլ է, ռուսերենով էլ է, հայերենով է, որը բավականին ինֆորմատիվ է, թե դա տեխնիկայի, այսինքն մանրամասնությունները մենք չենք կարա ասենք, բայց եթե մարդ ունի խնդիր իրա բոյի, իրա ոտքերի տեսքի հետ, մենք դա կարող ենք լուծել։ Մենք շատ լուրջ կարևորություն ենք տալիս մեր այցելուների, հիվանդների անձնական կյանքը, privacy, որ ինքը ասում են, լավ, ինչ ուզում ես արա, մենակ անունս չլինի, կադրերս չլինի։ Դա բերում է նրան, որ մենք մեր մասին այդքան չգիտեն, ինչքան որ մենք ենք, որովհետև մենք Ճապոնիայից, մենակ Ճապոնիայից 60-ից ավել հիվանդ ենք ունեցել։ Հիվանդ էլ այն խոսքը չի։ Այցելու, եկել են, բոյվածել են, գնացել են, 60-ից ավել։ Հա։ Չէ, մտերիմ ընկերոջն էլ եք դուք բուժել, նա գեղեցկանալու նպատակով չէ, առողջանալու նպատակով էր, որը հիմա շատ շնորհակալ եմ Դակտոր ջան, ու սենց ասեմ էլի, անկեղծ Գևորգ ջան, այսօրվա նպատակը գովազդելը չի, ու մեր հաղորդման շրջանակներում գովազդը չգիտեմ, ես իրականում շատ ուրախ եմ, որ այդպես էլ հրաշագործ ընկերոջը, Այս Ավել ջան։ Թույլ ենք մեզ տվել գինովնալու, լավ ենք արել, որտեղ Ուրախությունից, հանդիպման ուրախությունից։ Այո, այո։ Ու ուզում եմ ասել, որ այդտեղ նրանք կոսմետոլոգիայի մասին չի խոսվել, իմ ընկերը առաջ ես ավել, դակտոր միջամտություն է տվել ու իր կյանքը ավելի բարելավել, ավելի հեշտացել է եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ եւ նրա համար ու բանա, երբ որ մարդը խնդիր ունի, ուզում եմ, ասենք, ինչ որ շաներ, հա, այդ առնելու չեն, այսինքն ավտոբուսի մեջ տեսնի եւ այլն, բան, այդ մի բան է մարդը, որ ասենք, որ ասենք առողջական Դժվար է մտածել։ կանգնում, այդ ուրախությունը, չգիտեմ, Ես ավելի շատ հուզված եմ այդ հիվանդներին տեսնելով ու էլի ու չասեմ, որտեղ բոլորը ճանաչում են։ Ես հիշում եմ մեր հիվանդներից մեկին, որ էլի մեր ընկերոջ ընկերն էր, որը ինչ համառությամբ ու դեռ կարևորը ձեր խոսքն էր, ձեր հավատալն էր, որ ինքը այցելում էր ձեզ, որտեղ դեք անկեղծ ես հույս չունեի։ Ես հույս չունեի, որ այդ մարդուն ես ավելի առողջ կտեսնեմ, բայց ախրչափ ուրախ եմ ու շնորհակալ, որ այս կյանքում կան դուք ու հրաշքներ եք գործում։ Ու ինչի տենց ավելի շատ թեքվեցինք դեպի այս կողմ, որտեղ Ջորջ ջան, այս գովազդ չի, այս ուղղակի տարբեր անձնական սենց ջերմություններ ա, որ ես փորձում եմ հաղորդել, ու մենակ դրա համար չի, որ դակտրին փորձում եմ մեծարեմ, որտեղ իրականում իմ ընկերը ինքը արժանի է, ես չգիտեմ այս կյանքում ինչ պատվո գրել, չգիտեմ, մեդալներ ու մրցանակներ ես ինչ կարելի է տալ, ես ամենակարևոր մրցանակ իմ կյանքում տվել եմ իմ ավագ քրոջը, ոնց անկեղծ երկար ապրես, էլի, քո ապրելուց մենակ իմ ազգին ու մարդուն կօգնի։ Իրար հետ, Սամվել ջան։ Իրար հետ, իրար հետ։ Բառած, բառած քեզ, առած քո նման, առած քո նման մարդկանց։ Ոնց ապրենք։ Իրար հետ ապրենք։ Իրար հետ ապրենք, Սամվել ջան։ Սամվել ջան, ես ուզում եմ համեստի բան ասեմ, նաև Լիլիթը և նաև մեր ունկնդիրներին, որ մեթոդը ինքը չի ասի, որովհետև այդ բաները պարզ է, ես էլ ոչ մի կարգին մարդ չի կարող սկսել ինքն իրեն գովել, որ լավ բաներ, տեսեք, ծիծաղելի է ամենաքիչը, բայց առաջին անգամ, երբ որ դա կիրառվեց Հայաստանում, 88 թիվն էր, երբ որ երկրաշարժը եղավ, և մի օրում, մի քանի ժամվա մեջ Արշակ Միրզոյանը հավաքելով Գուրգանից, ինքը Գուրգանում էր այդ ժամանակ, և բոլորովին չէր պատրաստվում այդ պահին վերադառնալ Հայաստան։ Ով էր պատրաստ։ Ով էր պատրաստ։ Ինքը աշխատում էր Էլիզարովի այդ, այդպես ասած, առանձին քաղաք էր դա, միջազգային, և ամեն օր նոր բաներ էր կատարվում, և ֆանտաստիկ, ես պատկերացնում եմ, թե դա ինչ էր, հրաշալի, այո։ Եվ տեղի ունեցավ երկրաշարժը, և հաջորդ օրը Արշակ Միրզոյանը 19 բժիշկների հետ ուղղակի միանգամից տեղափոխվում է։ Եվ ես աղբերների հետ։ Այո, իր աղբերների հետ։ Եվ ես իսկապես, պատկերացնում եք, 88 թիվ այդ մեթոդը այնքան նորարարական էր։ Եվ բազմաթիվ երեխաներ, որոնց մեկը ես, դա շատ հուզիչ է, որ չի կորցրել իր ոտքը, որովհետև կար Էլիզարովի մեթոդը, այդ ապարատը թույլ է տալիս, որպեսզի ոչ թե ամպուտացիա անել, կտրել, այլ բուժել, վերականգնել։ Ժորժ ջան, քանի որ նոր կենացները լավ քաղցրացել էր, մենք լավ հավեսով խմել ենք, իսկապես լավ խմել ենք, արդեն գլորած շշեր ունենք։ Ես շնորհակալ եմ, ուզեցինք այդ պաուզան վերցնել, որտեղ իրականում խեղճելու բան չկա, հավեսներս տվեց, մենք ուզեցինք մի քիչ համար արդեն մութում գնում, հա։ Դակտոր ջան, քանի որ ես գիտեմ որտեղից ու եւ ինչ, ես կուզենայի մեր հանդիսատեսին այս մասին ասեինք։ Ու գիտեմ ինչի հետ ես կապելու, դրա համար ուզում եմ հաղորդում ձեր Հələ? Հաղորդում ձեր Ուզում եմ, որ դակտորը պատմի ինչն էր, ինչը դրդեց ու ոնց հայտնվեց Էլիզարովի մոտ։ Եթե կարող ես, մի հատ այդ պատմությունով անցի։ Դրա այն, որ ես հայտնվեցի Էլիզարովի մոտ, գաղափարակիրը եւ իրականացնողը դա իմ կնքահայրը, ի դեպ ինքը չհասցրեց ինձ կնքել եւ Արայիկը Բաբաջանը։ Որդին, որդին, հա։ Մեկ էլ մի վայրկյան, էլի, այդ կոմպոզիտորների տանը ոնց դուրներ գիշերով տենց։ Այ, Առնու, ջաջը Առնուի տուն էի ծեծում։ Ես այդքան նկստված էի, որ սպասում էի, որ ինքը պաուզա տար, տանում էի պիժամայով սենց բացում էի, արի ազես։ Ու այդ պատմությունը ոնց հայտնվեցին Այդպես։ Եվ ինքը ասեց, դա շատ երկար է եւ շատ անձնական, շատ անձնական է, բայց ինքը ասեց հորս, երբ որ ես ըմբոստեցի, որպես вообще բնությամբ ըմբոստեցի, ասեցի, ես չեմ ուզում այստեղ, այս ստանդարտներով, ասեց, Առնոն ասեց, էդիկ, հորս ասեց, արի տանենք Արիկին Գուրգան։ Ես վերջերս հանդիպել եմ Իլիզարովի հետ, ու ասեց, երկար պատմություն է, Սամվել ջան, ինքն է հեղինակը, ինքն է հեղինակը, որ ես այնտեղ Իլիզարովը ինձ ընդունեց, հետո Իլիզարովը իհարկե, Իլիզարովի մոտ այսպես սև ու սպիտակ էր, ասես նայում էր, նա սկան էր անում, ու կամ ընկնում էր սև սպիտակ, կամ սպիտակ ցուցակ, էլի։ Բայց այն, որ ես կանգնեցի Իլիզարովի դեմը, դա Առնո Ղևոնդյանի շնորհքն էր։ Մինչերը երկու օրից ճանապարհ գնալու, Պորտլանդ գնալու, համերգի, մեր գեղեցկուհի Շաքեի Այո, համերգի։ Իմ համերգը չի, իրավ է։ Բայց դու հաճախ ես ասում, մենք համերգ ունենք նպատակ։ Այդպես որ Սուտա որ մենք ունենք։ Հա՞։ Նվագողը դու ես, նվագողը դու ես, բայց համերգը մեր։ Ամսի 2-ին։ Դուք եք արեք, ասեք, մենք վիրահատություն ունենք։ Չէ, ես այդպես բան չեմ ասում։ Ամսի 2-ին մեր հյուրերի հետ են վերադառնալու և ամսի 3-ին գնալու են շատ լավ առիթի։ Այո։ Շնորհավորում ենք։ Այո, տղայիս պարզապէս։ Դե հունիս ամսին նորից էլի, ես ճիշտ եմ, չէ՞։ Հունիսի վերջ։ Հունիսի վերջին նորից հանդիպելու ենք։ Այո։ Եվ մեծ սպասումով։ Մենք հույսով ենք, որ այդ համերգից եթե հասցնենք կադրեր, անգամ թեկուզ վավերագրական կադրեր տեղադրենք, Ես համերգին վերաբերյալ մի երկու խոսք թույլ տալ սա կադրերը, Այո, այո։ վայրկյանները, Ոնց կկտրվի, ես կկտրվի։ Հա։ Գրեգը Գոկչյան, իմ եղբայր, Աստված հոգի լուսավորի, ես իրան գիտեմ 92 թվից և իրա մասին կարելի է երկար պատմել։ Ինքը ուզում էր, որ լիներ համերգը Շաքեի Պորտլանդում։ Ինքը Portland State University Professor of English, շատ մակարդակ մարդ, մահացավ, կինը, Ջեյնը, ասեց, ես Գրեգի հիշատակին պետք է կազմակերպեմ այդ համերգը։ Եվ դա լինելու է ամսի 1-ին, Portland Old Church Concert Hall, այդտեղ լինելու է, որ Շաքեն կնվագի դասական Բախ, Մոցարտ, այդ և Միրզոյան։ Եվ Միրզոյան կնվագի, իհարկե, Պատելու համար մեր Պորտլանդի ընկերները, ես գիտեմ, որ Պորտլանդում մեր հայերը շատ քիչ են, բայց ամեն դեպքում դուք հնարավորություն ունեք ընտրվելու։ Համեցեք, հաճույքով։ Ոյ, լավ է, լիսապել։ Իսկ Պորտլանդը ես շատ եմ սիրում։ Իմ սրտի քաղաքն է։ Ես այնտեղ երկու տարի ապրել եմ։ Տարածքը։ Հաղորդում, որ տենց խմենք, հարեսենք, տենց չենք ունեցել։ Մինչև էդ էլ վայելենք ձեր երաժշտությունը։ Մենք հիմա պետք է հələ վայելենք երաժշտությունը։ Ժողովուրդ ջան, շատ ենք կարոտել, ներողություն եմ խնդրում, իրոք շատ ենք կարոտել, ու մեր այս անմիջականությամբ էլ հենց ուզում ենք ձեր հետ կիսվենք, ձեզ շնորհակալություն ասենք, որովհետև մենք էլ գործ ունենք ոնց որ թե համերգ։ Ահա, Շնորհակալություն հայտնել, ցավդ տանեմ։ Դոկտոր ջան։ Ես քու ցավը տանեմ, Սամվել ջան։ Լավագույն։ Էդի բաղդ է, ամենը բաղ, ուրեմն կյանքը բերեմ, գիտես որդին բերեմ, որ ամենաճիշտ բանը ծառ տնկելն է։ Ծառ տնկել։ Ծառ տնկելն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Չմոռանաք ասենք շատ համով է։ Իրոք շատ համով։ Բայց իսկապես շատ համով է։ Այո։